Yarışırsan da çek kenara bir şey. Elin nur iş patlatacak. Nasıl nur iş patlatacak? Hangisine kenara bir şey? Düşün lan çıkar. Güzel düşün çıkar. Düşün meşin çıkar. Harika. Ahmet'in öğretti. Nadir Uzak terapiyatı geldik sağ olun. Çok gördük, rahat gelin. Parça sandviçten gördü, hiç rahat geçti. Çok gördük, çok rahat gelin. Parça sandviçten gördü, sallat gelin. Ben korosu gerekim artık. Ես քվեարկեցի հանուն մեր երեխաների, հանուն վաղվա օրվա, հանուն լավ ապագայի և հանուն այն ապագայի, որ սերունդները մեզ շնորհակալ լինեն այն ամենի համար, ինչ որ մենք իրենց թողելու ենք։ Այս պահի դրությամբ գիտեմ, որ դուք նաև ուշադիր հսկում եք, թե ինչ է կատարվում մարզում, մարզի ընդրադարձներում, ինչպիսին է վիճակը, ինչպես են բացվել ընդրադեղամասերը, ձեզ հաղորդել են, որ նորմալ է, հաղթում էր կարճկա։ Մարզում այս պահին իրավիճակը կառավարելի է, հսկողության տակ է, ինչպես քարոզարշավի ընթացքում ամեն ինչ, ամեն շարժ եւ ամեն օրենքի խախտում եղել է հսկողության տակ եւ ստացել է իր պատասխանը, այնպես էլ հիմա ամեն ինչ վերահսկողության տակ է եւ թույլ չենք տալու ոչ մի տեսակի խախտում եւ յուրաքանչյուր խախտում ստանալու իր արժանի պատասխանը։ Ահազանգերում եք այս պայծրության որևէ խախտման հետ կապված կամ թեկուզ հավ շատ է խոսում ընտրակարշակի այդպես խոսակցություններ եւ այլն։ Տեսեք, ահազանգերը իրականում շատ են, բայց այդ ամեն ինչը ստուգվում են, օպերատիվ աշխատանքները կատարվում են, հենց լինի այնպիսի տվյալ, որը անհրաժեշտ է արդեն հայտնելու, համոզված եմ ոստիկանությունը միանգամից կտրամադրի արդեն լրատվականներին իրենց լրատվական բաժնով։ Այո, հանգիստ է եւ վերահսկողության տակ։ Գյումրու 31 դրոբ 05 տեղամասում ընտրողների ցուցակով գրանցված են 1846 ընտրողներ։ Այս պահի դրությամբ ուրեմն ընտրական գործընթացի մասնակցել են շուրջ 200 ընտրող, ու մի փոքր ավելի պակաս է, մտակա այսինքն հաշվետու ժամանակահատվածում մինչև ժամը 11:30-ի հոսքի առկայության դեպքում, մոտարպես ես կարգի ընտրողների հոսունեցումը։ Այս պահին շուրջ երկան ընտրող են եկել ընտրության։ Ինիցիալոս նախորդ ընտրություններն են, խոսում են, որ այստեղ ամասում ընտրողները բավականին ակտիվ են և պարտաճանաչեն, այն քաղաքացիներ, ովքեր գտնվում են Հանրապետությունում և Գյումրի քաղաքում, իրենք պարտաճանաչ իրենց քաղաքացական պարտքը իրականացնում են։ Այս պահի դրությամբ բացարձակապես որևէ միջադեպ, որևէ խախտում տեղի չի ունեցել։ Բնական է, շատ նորմալ, Գյումրվա համով, հոտով, շատ անգամ հումորով, շատ անգամ թախիցով ընդրություններ էլի, սովորական ընդրություններ։ Հայաստանի Հանրապետության վառ ապագայի մեր երեխաների, ճիշտ այդպես։